Գիտես, երբ առաջի անգամ հեռուեն նայեցակ ու պատշգամբիդ, ես չհասկացա, թե ուր գի կվերջանա փույսը և ուր գի կսկսիս թուն։ Ինձի գտվեր անգանաչ ու թարմ թուփը հենց թուն եղած ես, որ կեցած ես անդ, լուռ ու հանդարտ։ Դուք անանգ նմանեիք իրար քո ամուսնությամբը, որ իմ աչքերումս դուք ցուլված էիք իրարու։ Ես գսիրեի այդ թեսիլքը և չէի խոսիր, վախնալու, որ չխռովեմ սա գեղեցիկ երազը ու ձեռքեր չանեմ զայն։ Պատահության անուշներում մեջ երազված, աղցված էակն էր թեմս, խորհրդանշանը իմ բոլոր փապակներուս, որ հոտ նստած էր, իրան վերլուծելից քողությանը մեջ։ Ետքը հասկացա, որ գիշերմը ամփոխ չխոսած ու երազածը մրեհանին բստիկ թումփին, այս չեմ թշքովեր։ Հիմա, որ դարիներ անցան անգի ի վեր, հիմա գորհնեմ քեզի, ով ռեհանի բզդիկ փունչ, որ ամեն սրտի մոտ փարիգամե առավել երջանի կրիր ես գիշերմը ողջ։ Թուն իմ աչքիս առատ գեղեցիկ մազերն ես միշտ անոր։ Հիմա, երբ գնային բարակ լուսամուտին, դարձյալ գշփոթվիմ, գփնտրիմ ռեհանը, որ տեսնիմ քեզի, բայց սակայն չի գան ոչ մեկը, ոչ մյուսը։ Իմ պատկերացումից մեջ թուն միշտ կմնաց որպես գանաչ ու անուշափույր երազմը։ Զորս ես չհամարձակեցա մոդնա։ Ներե ինձի, որ քեզի միայն հեռու են ջան չցա, ներե, որ քո դեղդ միշտ ռեհանը կտեսնեի։